Հիմնական խնդիրները Հայաստանում զանգվածային լրատվամիջոցների երևի երեքն էին։ Առաջինը դա ֆինանսական տնտեսական թույլ զարգացումը երկրի, որը բնականաբար անդրադառնում է նաև լրատվամիջոցների վրա, նրանց անկախության վրա եւ այլն։ Երկրորդ խնդիրը դա այն է, որ իշխանությունները լրատվամիջոցներին չեն սիրում։ Հա, եւ նույնիսկ այն քաղաքական ուժը, որը մինչ այդ կարծես թե շահագրգռված էր խոսքի ազատության մեջ, հենց հասնում է ղեկավարաթորներին, անմիջապես սկսում է չսիրել լրատվամիջոցներին։ Եվ երրորդ խնդիրը դա երկրում լրատվամիջոցների ոլորտում քաղաքականության բացարձակ բացակայությունն է, հա, որը բերում է նրան, որ մեզանում տարբեր որոշումներ, այդ թվում նաև օրենքների տեսքով, ընդունվում են ելնելով կոնկրետ ժամանակի իրավիճակից, եւ դա մենք առավել եւս զգում ենք վերջի ժամանակներում, երբ կարծես թե իշխանությունները նեղված են, հա, տեղեկատվական դաշտից, զգում են, որ այդքան էլ բարենպաստ չեն երևում հանրության առջև լրատվամիջոցների եթերներում եւ կայքերում, և փորձում են ինչ-որ ձևով այդ խնդիրը լուծել և ընտրում են ամենահեշտ սահմանափակումների ձևը։ Հիմա դրա բոլոր խնդիրների լուծումը մեկն է, դա այն վերջինը, ինչը ես նշեցի, քաղաքականության մշակումն է, որը հնարավորություն կտա իսկ այս սուղ պայմաններում բարելավել ֆինանսական իրավիճակը լրատվամիջոցների, և դրա համար կան այն գործիքները, որոնք կիրառվում են այլ երկրներում, և ի վերջո հասկանալն է, որ սահմանափակումներով լրատվամիջոցների դերը կարելի է նվազեցնել, այն դերը, որից դժգոհում են իշխանությունները, եթե դու բացարձակապես բռնապետություն չես, միայն զարգացնելով որակյալ մամուլը, և դա նույնպես կոնկրետ քայլեր է ենթադրում։ Փորձում ենք դրանում համոզել նաև մեր այսօրվա իշխանություններին, կտեսնենք ինչպես կստացվի։ Եթե բաժանենք 2018-ից առաջ ու 2018-ից հետո, փորձենք համեմատություններ անել, փոխվել է լրատվական դաշտը դեպի ավելի վատը, թե դեպի ավելի լավը։ Այն փոխվել է օբյեկտիվորեն, հաշվի առնելով, որ երբեք անդիմությունը այդքան ռեսուրսներ չուներ, որպեսզի ազդեցություն ունենալ լրատվամիջոցների վրա, ինչպես 2018 թվականին, բայց նաև տեսնում ենք, որ իշխանությունները ջանքեր է գործադրում, որպիսի այն առավելությունը, որը ուներ տեղեկատվական դաշտում ընդդիմությունը, վերացնի, և ցավոք դա անում է ոչ թե որակյալ լրագրության նպաստելով, այլ սեփական, ագրեսիվ, քարոշչական մեքենան սարքելով։ Հա, եւ այդ առումով այն տարբերությունները, որ մենք ունեինք միգուցե 2018-2019 թվականին, կամաց-կամաց վերանում են։ Եվս մեկ հարց, խոսենք այս անգամ թվայնացման գործընթացի մասին։ Մրցույթը, թվայնացման մրցույթը անցավ ռազմական դրության պայմաններում։ Մեկ տարվա հեռվից, երբ նայում ենք, ինչ կարող ենք ասել նաեւ այս ոլորտի մասին։ Կարող ենք ասել, որ այդ գործընթացը ինքը բերեց հենց այն ազդեցության վերաբաշխման, որի մասին ես խոսում եմ։ Եթե մինչև այս մրցույթներ անդիմությունը ուներ հեռարձակվող լրատվամիջոցների դաշտում մեծ առավելություն, այսօր կարելի ասել, որ ներկայությունը բալանսավորված է և միտումը դեպի իշխանության դիրքի ուժեղացումն է, հզորացումն է։ Եվ ինձ համար ամենակարևորը նա էր, որ մրցույթներից առաջ չստեղծվեց այնպիսի կարգավորման մեխանիզմներ, որոնք հնարավորություն կտային օգտագործել լավագույնս եղած տեխնոլոգիական հնարավորությունները և բացառել այդ մենաշնորը հանրային մուլտիպլեքսի, մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, որը կար և պահպանվում է, և դա սահմանափակում է ամբողջ դաշտի զարգացումը, և այդ առումով ես կուզենայի նաև տեսնեի, որպիսի նոր իշխանությունները ցույց տային, որ ուզում են ուղղել նախկինների սխալները, այդ թվում նաև Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի
արձանագրված սխալները, որ ասենք, կարելի է նաև այլ օրինակներ բերել, ԱՄԵԿ պլուսի իրավունքները հաղթվել են 2002 թվականից սկսած և մի քանի հաջորդ տարիների ընթացքում։ Ուրեմն, եթե այդ որոշումը կա, որ հաղթվել է իրավունքը, ուրեմն պետք է իշխանությունները մտածեն, որ այդ իրավունքները պետք է վերականգնել, թե շարունակեն բոլոր մեղքերը բարդել նախկինների վրա, բայց շարունակեն նույն քաղաքականությունը։ Կասեն հզոր չէ այս մեկը, այս մեկը հզոր է ֆինանսապես, ծրագրերով եւ այլն, այսինքն կփախվենք կրկին ֆինանսական հարցին։ Այդպես էլ ասում եմ, որ այս մեկը թույլ է, ինքը չի կարող ֆինանսական ռեսուրսներով մրցել այն մեկի հետ, որը այս ամբողջ ընթացքում չաղացել է կոպիտ ձևակերպեմ։ Այ հզորությունը ինչի արդյունք է, հա? Նաև անարդարության արդյունք է։ Ուրեմն, եթե դու ուզում ես անարդարությունը հաղթահարես, պետք է մտածես այն հնարավորությունների և գործիքների մասին, որը թույլ է տալիս իրավունքի խախտման զոհերին այդ իրավունքները վերականգնել։ Եվ այդ առումով նորից եմ ասում, որ պետական քաղաքականությունը պետք է ունենա մի քանի բաղադրիչներ, այդ թվում արդարության վերականգնման բաղադրիչը։